կոնկրետ փայտակարան աշխարհի կուսակալը ընդվզում է, հրաժարվում է թագավորի գերիշխանությունը ճանաչել։ Եւ ահա նմանատիպ գործընթաց տեղի ունենում, Աղվանքում այդ ժամանակ իշխանությունն իր ձեռքը վերցրած, նրանից սովորաբար ավելի հյուսիս արևելք բնակվող մասկուտների ցեղը, ովքեր փաստորեն էլիտ էին դարձել եւ նրանք էին քաղաքական օրակարգը ձևավորում պետության։ Սկզբնական շրջանում Գրիգորիսի քարոզչությունը բավական մեծ ճանաչում եւ հետաքրքրություն ունեցավ նրանց մոտ եւ նրանք բավական մեծ հետաքրքրությամբ էին ունկնդիր լինում նրա կողմից քրիստոնեության քարոզմանը։ Քրիստոնեության ամենաառանցքային այդպես կոնցեպտներից մեկը, գաղափարներից մեկը՝ ժուժկալությունը, դառնում է մասկուտների համար խնդիր։ Այսինքն նրանց կենցաղի մեջ որպես հայերի կողմից լեռնականներ ընկալվողներ, շատ կարևոր տեղ էր գրավում այն, որ եթե ունեին իրենք ռեսուրսների սակավություն, կարող էին անհրաժեշտ համարել հարևանի վրա հարձակումը եւ ավարառությունը։ Եւ սա հակադրվում էր ժուժկալության մասին քրիստոնեական ընկալումներին։ Հետևաբար, երբ որ քարոզվում էր լինել ժուժկալ, այդ ժամանակ մարդիկ, ովքեր սովոր էին, որ կարելի է կողքինինը խլել, ովքեր հիմա լսում են, որ նույն քրիստոնեությունն ասում է, որ չի կարելի գողանալ եւ այլն եւ այլն, բնականաբար դժգոհություն են ունենում։ Եւ այս առումով կամ նրանք պետք է փոխեին իրենց կենցաղը, ինչի հույսը իհարկե հայոց թագավորությունում շատ ունեին, կամ էլ հակառակն էր լինելու, քրիստոնեության քարոզչությունը այդտեղ անհաջողություն էր ունենալու։ Եւ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։